Ճիշտն ասած, մինչև պատգամի հնչելը կուզեի մի փոքր թեմա ներկայացնել։ Երբ քննարկում ենք, թե ինչ թեմայով անցկացնենք այսօրվա հավաքը, տարբեր կարծիքներ կան։ Մի քանիսը գրել ենք, որ հետագայում անցկացնենք, օրինակ ազատության թեման, ինչ է ազատությունը, կամ ինչն է ինձ ներկա երիտասարդին կամ միջահասակին ուրախացնում։ Այս թեմաները դեռ անդրադառնալու ենք, բայց այսօրվա թեման տեսնում եք այնտեղ էկրանին, սերը մինչ ամուսնությունը եւ ամուսնությունից հետո։ Վարդան եղբայրը արդեն ասեց, որ 90-ական, 80-ական թվականներին ամուսնացել են եւ դա եղել է իրենց մտքերում, որ ամուսնություն մեկընդմիշտ։ Մենք ապրում ենք շատ արագ փոփոխվող մի աշխարհում եւ իրոք այս արագ փոփոխվող իրավիճակներում ինչպես դրսեւորենք ինքներս մեզ։ Օրինակ, արդեն իմ ուսանողական տարիներին այն ամենաբուրըն շրջանում, որ ցանկացած մարդ ապրում է, դա իր ուսանողական շրջանն է, արդեն այդ ժամանակ բաժանությունները, ամուսնական բաժանությունները համարվում էին նորմալ երևույթ։ Ու ես հասկանում եմ, մենք ամեն տարի ճամբարներ ենք անում, ես նայում եմ երիտասարդներին եւ տեսնում, թե ինչքան դժվար են իրենք այս փոփոխություններին հարմարվում։ Մի կողմից մեզ քարոզվում է ազատ սեր հակերտներով, մյուս կողմից մենք լսում ենք, որ պետք է հավատարմություն։ Երիտասարդները ուզում են հավատարիմ մնալ, չեն կարողանում։ Ինչ անել, ո՞նց անել, ի՞նչ է սերը, արդյոք սերը որևէ սահմանում չունի, ինչպես վարվել ցանկացած իրավիճակում, ո՞նց գտնել, ում գտնել։ Մարդիկ թվում են իրար մակերեսային, խորքային մարդիկ են փնտրում, աղջիկներին ասում ես ինչի չեք ամուսնանում, ասում են տղա չկա, տղաներին ասում ես ինչի չեք ամուսնանում, ասում են աղջիկ չկա, նայում ես չորս բոլորը թվում են լիքը աղջիկ ու տղա են։ Ու այս թեմաների շուրջ էր, որ խնդրել ենք, որ ջեմաքույրը մեր հետ բարձրացան խորհրդածի։ Շատ ուրախ եմ, որ ձեզ հետ պիտի այս թեմայով խոսեմ, որովհետև մարդկության պատմության մեջ շատ կարևոր թեմա է։ Եվ շատ-շատերը խորությունը և խորհրդավորությունը չհասկանալով շատ մեծ ավերածությունների առջև են կանգնում։ Նախ, սեր բառը ում հատկանիշն է։ Սուրբ գրքում գեղեցիկ մի նախադասություն կա. Աստված սեր է։ Եվ այսօր մեր երիտասարդները մեր Պողոս առաքյալի բերանով հնչեցրած սիրո հատկանիշները թվարկեցին։ Ինչ է սերը։ Մյուսը, ինչու ամուսնությունը հենց, այսպես ասած, սիրո անվան տակ է սկսում։ Եվ երբ է սկսում։ Վերջերս կարդացի մի հոգեբանի գիրք, որը եղել է մեր արդեն ողորմած, պիտի ասենք, Թորքոն Պատրիարքի ամենասիրած գրքերից մեկը։ Այդտեղ նկարագրվում էր, որ երեխաները անգամ 4.5 տարեկանից մինչև 7 տարեկան շատ լուրջ սիրահարվում են։ Զարմանալի բան է, բայց փաստ է։ Եվ այդտեղ նշված էր, որ մեծերը շատ արթուն պիտի լինեն, այս երեխաների նվիրական զգացումին չկպչելու, որովհետև կարող է այնպիսի տրավմա պատճառեն, որ այդ երիտասարդը լինի աղջիկ թե տղա, ամբողջ կյանքում կոմպլեքսավորվի ու չամուսնանա։ Ինչ նուրբ բան է ուրեմն սերը։ Եվ մենք տեսնում ենք այս Աստվածը, որ սեր է, երբ արարեց տղամարդուն և կնոջը, մի հետաքրքիր բան ասաց. «Աճեք, բազմացեք, երկիրը լցրեք»։ Եվ մենք տեսնում ենք, որ ամուսնական սիրոն հաջորդում է երեխան, որ աշխարհի ամենաթանկ պարգևն է յուրաքանչյուր մարդու համար։ Եվ զարմանալին ինչ էր, մենք սովետական շրջանից եկած մարդիկ ենք, մի անգամ քննարկում էինք, թե ծնողները երեխաներին իրական որպես գանձ են ընդունել աստվածային մի գերագույն հարստություն ու պարգև, տեսանք, որ այդպես չէր մարդկային դատողության մեջ։
Երեխան մի հոգս, մի բեր էր։ Ինչու՞, որովհետև մարդկային մտածողությունը շեղվել էր։ Եվ այն իր համար, իր սիրո արդյունք եղած երեխան դարձել էր հոգս։ Այստեղ, երբ մենք անդրադառնում ենք Աստվածային հրամանին, աճեք, շատացեք, երկիրը լցրեք, ո՞ւմ է վերաբերվում։ Տղամարդկանց, կանանց, երկուսին է։ Եվ երբեք մենք չենք կարող անաստված մտածողությունը հարգել, ինչու՞, որովհետև էլի մեր տարեկիցները ավելի դա հասկանում և տեսնում են ինչի արդյունք է, ամուսինը գնորդ է, կինը ապրանք վաճառվող։ Եվ նայած, թե այդ գնորդը ինչ գնով կամ այդ վաճառվող ապրանքը ինչ արժեքով կներկայացվի, ինչ մեծ սխալ է, որովհետև չկա սեր Աստծո գաղափարը նման ընտրության մեջ։ Ես ուզում եմ մի քանի անդրադարձներ անենք Աստվածաշնչում պատկերված մինչ ամուսնություն սեր, ամուսնությունից հետո սեր, ու տեսնենք, թե ամեն մեկը ինչ վախճանի տարան։ Եվ այստեղ մի կարևոր բան էլ հիշեմ, նոր առաջ գնամ։ Տղամարդիկ ուշեղ են։ Իրական, Աստված իրենց արարել է ավելի մտային կարողությամբ, սառնասրտությամբ, մարմնավոր ուժով, ավելի մեծ արժեքներ, ուժեր պարունակող էակ։ Սակայն, նույն Աթամը, որ հանճար ուներ ամեն բանի անուն դնելու, մինչև Եվային չտեսավ, չուրախացավ։ Հենց Եվային տեսավ, այս հանճարեղ Աթամը համակ ուշադրության Եվայով գրավեց ու Եվայի վրա ուրախացավ։ Սա Աստվածային է։ Տեսեք այսօր մարդիկ, այդ միասեր, ամուսնություններ, չգիտեմ ինչեր, ինչեր, ինչքան էլ ուզում ենք իբր թե ազատամիտ ձևանանք, և անգամ շատ ազատամիտ մարդիկ, եթե անկեղծանան, իրենց հոգու խորքում չեն ընդունում այդ բանը։ Մի երկու անգամ եղել է, որ այս խնդիրը արդարացնող մարդուն հարց եմ տվել։ Կուզենայր, որ երկու տղամարդու կամ երկու կնոջ զավակ լինեիր։ Մտածել ու ասել է, չէ, կարծես այդքան էլ հաճելի վիճակ չի։ Այո, հաճելի վիճակ չի։ Ուզում եմ Սուրբ գրքից հետևյալ ամուսնությունները հիշատակել։ Մեր հավատի հոր Աբրահամի ու Սարայի չի գրված, թե մինչ ամուսնանալը ինչպես են իրար հանդեպ եղել։ Ամուսնությունից հետո գրվել է, որ ինչ հարաբերություններով են եղել, արտակարգ լավ զույգեր են եղել։ Եվ եթե հետևում ենք Աբրահամի կյանքի օրինակին, Աբրահամը Աստծուց պատգամ է ստանում, թող քո երկիրը, քո ազգը դուրս արի, առանցնացի, ես քո հետ գործ ունեմ։ Աբրահամը ենթարկվում է, Սառան հետևում է Աբրահամին, կարծես թե առաջին հայացքից ոնց որ այնքան էլ չգիտակցում, ամուսինն է գնում, այ ինչ անում է, բայց հետո տեսնում ենք, Սառան շատ գիտակից էր Աբրահամի կողքին, ուզում էր օգնել, որ այդ խոստումի զավակը շուտ աշխարհ գա, հասկանում եք ինձ, տարբեր հարցերով ուզում էր Աբրահամին օգնած լիներ, չնայած որ շեղումներ էին լինում։ Բայց ինչ եղավ, տիպիկ ամուսինների կերպարներ կերտեցին։ Եվ անգամ պիտի ասեմ, այսօր ոչ մի կնոջս չի հաջողվում Սառայի նման կին լինել, որ քո կողակցին անվանես տեր։
Սարան շատ գիտակից ընդունեց Աստվածային այս մեծ դրվածքը ու կիրառեց իր կյանքում։ Մինչ կգամ սրա նոր կտակարանյան կերպարին, ուզում եմ հին կտակարանից մի երկու դեպք էլ հիշատակել։ Ազատ սեր, ինչպես այսօր պատմվեց։ Սամսոն անունով մեկը կար, որ իր ծնունդով Աստվածային վկայությամբ ծնված առաջնորդված մեկն էր, չէ՞, օշտված հսկա ուժով, գեղեցիկ էր Սամսոնը։ Աստված ամեն ինչ տվել էր, եւ իր ազգի մեջ անուն ուներ, եւ թշնամի ազգերի մեջ, որովհետեւ բոլորին հաղթող տղամարդ էր։ Չկար մի պայքար, չկար մի պատերազմ, որտեղ հաղթողը Սամսոնը չլիներ։ Ինչ եղավ, շատ ազատ սիրով սիրահարվեց փղշտացի Դալիլային։ Կարծես թե Դալիլան էլ էր սիրում Սամսոնին։ Կանանց միշտ հաճելի է գտնվել ուժեղ տղամարդու կողքին։ Սամսոնն իրեն լավ էր զգում, որովհետև Դալիլան տեսքով արտակարգ գեղեցիկ մի կին էր։ Դալիլան իրեն լավ էր զգում, որովհետև Սամսոնն էլ հաղթանդամ հուշկու մի տղամարդ էր, բոլոր տղամարդիկ վախենում էին Սամսոնի հետ գործ ունենալուց։ Բայց սիրո ասպարեզում ինչ եղավ, մարդկային հետաքրքրասիրությունները սկսեցին աշխատել։ Մինչև ամուսնությունը, իրենց ազգի պատկանելությունը հաշվի չառնող, իրենց ով լինելը հաշվի չառնող, կարծես իրար սրտանց սիրող այսուկերը սկսեցին հետաքրքրվել մեկ-մեկով։ Ով ես, ինչ ես, ինչու՞ն է կայանում քո կյանքի գաղտնիքը։ Եվ այստեղ նաև հասավ մի ուրիշ բան՝ փողը, որ այո, եթե ազնիվ լինենք, բոլոր ընտանեկան կառույցներում փողը ինչ-որ դերակատարություն ունի։ Եվ այս Դալիլան տեսկով սիրուն, հուշկու ամուսին ունեցող, անվանի ամուսին ունեցող Դալիլան մտածեց, որ կարելի է Սամսոնի վրա փող աշխատել։ Ինչ եղավ, սերը կամաց-կամաց վերածվեց ուրիշ բաների։ Աստվածային հրամանը այս սիրո տակ լուծարվեց, վերածվեց ուրիշ բաների։ Գաղտնիքների հայտ եկան, տեսակ-տեսակ բաներ, բայց վախճանը ինչ էր, երկուսն էլ կործանվեցին։ Գնանք մեկ ուրիշ օրինակի։ Սրանք ինքնուրույն, առանց որևէ մեկի միջամտությանը ենթարկված ընտրություն կատարեցին։ Մյուս օրինակը ուզում եմ հիշել Ամոնի ու Թամարի ամուսնությունը։ Դավթի որդին էր Ամոնը, այն Դավիթ թագավորի, որի համար Տերը վկայում ու ասում է՝ Դավիթի նման սուրբ մեկին չտեսա իմ առջև կանգնած։ Այս Ամոնը այնքան բուրըն սիրահարվեց, որ հիվանդացավ։ Իր եղբայրներից մեկը գլխի ընկավ, որ մարմնավոր որևէ բան չի տկարություն, հիվանդության պատճառը սերն է։ Խորուրդ տվեց, որ ինչ կա, որ դու էլ չամուսնացած տղա ես, ինքն էլ չամուսնացած աղջիկ, կանչի թող գա քեզ կերակրի, կամուսնանաս ու բոլորին էլ կհայտնես, որ սիրում եմ, ամուսնացա, կվերջանա այս հարցը, կգնա։ Լսեց Ամոնը այս խորուրդը, շատ էր սիրում հիվանդանալու աստիճան։ Լուր ուղարկեց հորը, որ ինչ կլինի, իմ քույրը Թամարը թող ճաշ պատրաստի, բերի, սովածեմ, հիվանդեմ, ուտեմ, կազդուրվեմ։ Բայց երբ էս միամիտ գույս աղջիկը առանց տեղյակ լինելու
հետին պլանների, հոր հրամանի ենթարկված ճաշը տարավ, այս տղան երբ կենակցեց այդ կնոջ հետ, այս կույս աղջկա հետ ավելի ճիշտ, ատեց հետո, թող գնա ասում է, այս աղջիկը պարզ մի հարց է տալիս, ինչու, ինչու անարգեցիր իմ կուսությունը, ինչ եմ արել վատ բան, որ լավ հատկանիշի համար է իր սիրում և որ վատ հատկանիշի համար է սատում, բացատրություն չկար, դուրս գնա ու վերջ։ Եվ եթե խորանանք, Աբիսողոմի ապստամբությունը դավթի դեմ, պատճառներից մեկը նաև սա էր, որ Ամոնը անպատիժ մնաց իր կույս քրոջը անարգելու համար։ Ինչու եմ այս օրինակները պատմում։ Մարդիկ կլինեն, որ ձեզ խորհուրդներ կտան զույգ ընտրելու գործում, կլինի, որ ոչ մեկը չի խառնվի այդ գործին, դուք անձամբ կանեք այդ ընտրությունը, բայց զգուշ եղեք, ընտրության ձևի, որակի, ժամանակի ու չգիտեմ ինչի մեջ չի կայանում, հավերժական, անկեղծ սիրով իրար սիրելը, ուրիշ մի բանում է կայանում։ Երբեմն մեզ թվում է և ներկայում հաղորդումներ են լինում, լրատվամիջոցներով ենք տեղեկանում, որ ինչու պիտի քրիստոնեական սկզբունքները օրենքների մեջ գերակա, գերիշխող լինեն, որովհետև ամենամարդկայինը քրիստոնեականն է, քրիստոնեականից դուրս խեղաթյուրված այս պատմությունների նման նաև պատվիրաններ, օրենքներ, կարգ ու կանոններ են։ Օրինակ, ամուսնանալուց առաջ մարդկա ասում է, չէ, մի ասա սիրում եմ, անկեղծ մի բան ասեմ ձեզ, ձևեր մի թափեք, սիրում եք, երբեմն ճիշտ եք սիրում, երբեմն սխալ, բայց սիրո գործոնը դուր գալու, հավանելու, չգիտեմ ինչ-ինչ ձևերով արտահայտվում է։ Կամ մի ամաչեք, ասեք հենց սիրում եմ, հա, ինչ կա որ։ Դուք ամաչեք, որ հետոն չկարողանաք ձեր քայլերը ճիշտ ուղորդել։ Օրինակ հիշում եմ, դարձի եկած մարդ էի, մի օր մեկը եկավ ասեց, ամուսնությունը Աստծո դեմ մեղկա, չէ։ Ես էլ նոր էի հենց կարդացել, այդ բախտս բերեց Եբրայեցիս թուղթը, որ ասում է, անկողինը անարատ ու պատվական է ամուսնությունը Աստծո աչքին, չի ասեցի, մեղ չի, Սուրբ գրքում ես տեսակ բան կա գրված, սա ասեց, իա, ոնց կարա տենց բան լինի, որովհետև Դավիթ մարգարեն ասում է, մերս մեղքով ինձ հղացավ, տենում ես, որ մեղքը, ես իրական այն ժամանակ չէի կարող բացատրել, թե այդ մեղքով հղացավը, որ մեղանչական բնությունը հենց ծնունդով տրվում է մարդուն, ասի չեմ հասկանում ասածը, բայց չեմ էլ ընդունում, որովհետև Սուրբ գրքի այս հատվածում այսպես է գրված։ Մեզ շատ սխալ գաղափարներով են դաստիարակում, ես ինչու անդրադարձա այս բաներին։ Նայած ինչ ընտանիքից ենք դուրս եկել, ինչ սկզբունքով ղեկավարվել են մեր ընտանիքները, ինչ զրույցների, ինչ կյանքի ականատեսներ ենք եղել, ըստ դրա էլ որոշում ենք մեր սիրո չափանիշները։ Կամ տեսեք մարդիկ, անգամ քրիստոնյաների մեջ, հաճախ ես լսում եմ, գրված է ամուսիններ, սիրեք ձեր կանանց, գրված է կանայք, հնազանդ եղեք ձեր ամուսիններին, կանանց միայն ասում է հնազանդ եղեք, այդպես կդառնան Տերու ծառա, ճիշտ է թե չէ, բայց ընտանիքները Աստծո աչքին միավոր են, և անգամ Հիսուսը ավետարանի
4 ավետարաններում բազմաթիվ անգամներ անդրադարձ է անում, որ չհամարձակվեք ոչ դուք եւ ոչ էլ ուրիշը բաժանության։ Ինչու՞։ Աստված ասում է, որ մեկ համարեց, մարդը թող չբաժանի։ Հիմա իմ փորձառությունից ես ուզում եմ ձեզ մի բան ասել, ինչու՞ չբաժանվի։ Երբեմն մարդիկ կան անտանելի է կյանքը։ Սուրբ գիրքն էլ է ասում, որ այդ ծայրահեղ դեպքում բաժանվեք, բայց ինչ արեք, այլևս չամուսնանաք, ինչու՞։ Խելքդ ինչ կտրեց, մի անգամ ինչ ընտրություն արիր, հիմա խելքդ ինչ պիտի կտրի, որ երկրորդ անգամ ինչով ճշտես քո ընտրությունը, համաձայն եք թե ոչ։ Ամեն ինչին մի համաձայնվեք, ձեր ժամանակ է պետք, որ լուրջ մտածեք ու տեսնեք, որ դա այդպես է։ Եվ շատ լավ է, որ մարդը իր մեջ ուժ գտնի ու կարողանա ունեցածը պահի, ոչ թե անընդհատ փոփոխություններով ուզենա մի բանի հասնի։ Համաձայն եք, էլի շուտ մի համաձայնվեք, գնացեք, մտածեք։ Մենք պիտի աստվածային պատվիրաններին, աստվածային հրամանին հետևելով կարողանանք կուռ մի ընտանիք ունենալ, որի մեջ թագավորի սերը, խնդությունը, խաղաղությունը եւ տեսակ-տեսակ աստվածային չափանիշներին համապատասխան վարքագծեր։ Դա երբ կլինի։ Երբ մենք աստվածային պատվիրանին հնազանդվենք։ Օրինակ, ասում է երիտասարդության կնոջ հետ ուրախեղի։ Ինչու է շեշտում։ Բազմաթիվ կանանց կհանդիպես, կարող է տեսքով գրավիչ է, կարող է ավելի լավն է, քան քո կինը, բայց դու քո կնոջ հետ ուրախեղիր, ինչու։ Երբևէ մտածել եք հանկարծ ու հանկարծ ձեր զավակները բաժանվեն, ձեր սրտին ինչ ցավ կլինի։ Շատերը բաժանվել են, խորհուրդ են տվել, որ իրենց զավակներն էլ բաժանվեն, բայց գնացեք իրենց կյանքի վերջում հարցրեք, բոլորը մտածել են, որ սխալվել են, սխալվել են, կարելի է պահել, կարելի է ամրացնել, կարելի է շեղումը շտկել։ Եվ օրինակը հետևյալն է։ Ասում է ամուսիններ, սիրեք ձեր կանանց, ինչպես Քրիստոսը սիրեց եկեղեցին ու իր կյանքը դրեց եկեղեցու համար։ Ցանկացած տղամարդ, եթե հաջողացնի իր կյանքում իր կնոջը սիրել ինչպես Քրիստոսը եկեղեցում, այդ ընտանիքում ոչ մի վատ բան չի կարող պատահել։ Գիտեք ինչու տղամարդկանց հաճախ սա չի հաջողվում։ Որովհետև տղամարդիկ մի կարևոր բան մոռանում են։ Աստված ձեզ է արարել գլուխ ու ղեկավար։ Կինը ինչքան կարող է ղեկավարի ու ձեր ընտանիքը շեն մնա։ Հնարավոր չի։ Դուք լուրջ պիտի հետևեք ձեր Աստծոն, այսօր ոնց որ վկայությունները եղան։ Այո, խորհուրդները կարևոր են, բայց մինչև դու քո Աստծո հետ հաշվի չնստես, ու չուզենաս հպատակվել քո Աստծոն, հաջողություն չես գտնի։ Մարդ կասում է, մինչև ամուսնանալներդ իրար ձեռք չբռնեք, չգիտեմ, ոտներդ կողքի չդնեք, աթոռին չնստեք, ես ձեզ խորհուրդ կտամ, զգուշ եղեք։ Երբեք ձեզ ծուղակ մի սարքեք, օրինակ, լինել միայնակ, դիմացինին հաշվի չառնելով, ինչ գիտես Սատանան նրա սրտում, ինչ չար բան կդնի և ինչով կվերջանա։ Խուսափեք ծայրահեղ վիճակներից, բայց ես ասում եմ, սիրո մեջ ձեր ձեր բռնել էլ ա լինում, նույն
հավաքներին գնալ է լինում, առանցին զբոսանք է լինում, ամուսնությունից հետո էլ է լինում, ամենակարևորը, որ միշտ դուք հիշեք, ես իմ արարիչ Աստծո առաջ, ինչպես եմ պահում իմ կյանքը, հավասարակշիռ վիճակում եմ, թե ծայրահեղություններն են ինձ գրավում։ Ուրիշ մի բան էլ ասեմ, կսիրահարվեք, կբռնեք մեկի ձեռքը, մի օր էլ փաթաթված կլինեք, ձեռքները տուսին դրած կլինեք, հետո կտեսնեք, որ չէ, սա չի ձեր կյանքի ընկերը։ Ինչ կա որ, առանց սեռին նայելու մնացեք լավ ընկերներ։ Ընկերը պետք է մարդուն։ Եվ մեր հայ հասարակության մեջ, հատկապես երբ սեռերը տարբեր են, կարելի է ասել շատ քչերն ունեն ընկերություն, որը չեն ողջունում։ Այս տարիքից հասնելով տեսնում եմ, որ բաներ կա, մեր հասարակության մեջ պիտի ոչ ասենք, բաներ էլ կա, որ պիտի ողջունենք ու պահենք։ Ուրեմն, իմ խորհուրդն է, մինչև ամուսնանալդ, Աստծո հետ խորհրդակցի։ Ինքը ասում է, ես ձեզ բերան եմ տվել ու ձեզ հետ չեմ խոսելու, ձեզ ականջ եմ տվել լսելու համար, ու ես ձեզ չեմ լսի, ու իմացեք, ձեր ամենամտերիմը Աստված է, ինչու, երբեք գոյություն չէիր ունենա, եթե Աստված չարարեր քեզ, երբեք այդ զգացումները քո մեջ չէր լինի, եթե Աստված քեզ տված չլիներ այդ զգացումները, ուրեմն լինենք ողջախո։ Լինի իգական սեռի ներկայացուցիչ, լինի արական սեռի, լուրջ քննեք, բացասական դրական կողմերը հաշվի առեք, իսկ ամուսնությունից հետո դժվարություններից մի վախեցեք, գնացեք ձեզ ուշ տվող Աստծո մոտ, ու որտեղ ինչ ունեք, պարտվելու, խեղճանալու, վնասվելու, Աստված կխորհրդակցի ու համապատասխան իմաստությունը, ուժը, կարողությունը կտա, առանց կորուստների, առանց ողբերգությունների ու դժբախտությունների ձեր ամուսնական կյանքը շարունակելու։ Տերը բոլորիդ հետ լինի, ուր կգնաք, չգիտեմ, բայց միշտ հիշեք, դուք էլ գիտեք, որ Աստված կա, այստեղ եթե մեկը ուզենա ինձ համոզի, որ ինքը գիտի, որ Աստված չկա, ես կասեմ, ինքը քեզ մի խափի, քանի անգամ դու քո հետ խորհրդակցել ես, որ անհնար է Աստված չլինի, Աստված ամենքիս հետ լինի։ Ուրիշների խորհուրդներն էլ հարցրեք, փորձառություններից տեղեկացեք, բայց Սուրբ գիրքը լինի ձեր ամենալավ ուսուցողական գիրքը, ուսուցիչը, տիրոջ զորությունով անփորձանք, անվրեպ ամուսնական կյանք ունեցեք, ամեն։